Բարև ձեզ սիրելիներս, այս հիմա տեղափոխվել եմ շաուրմայի բաժին, ուզում եմ ձեր համար պատրաստել ֆրի հոտ-դոգ և ցույց տալ, թե ես ինչ ձև եմ պատրաստում ֆրի հոտ-դոգը։ Դուք էլ կարող եք տան պայմաններում պատրաստեք ֆրի հոտ-դոգ։ Մեծ ֆրի հոտ-դոգ ստանալու համար վերցնում ենք 2 հատ վերքերշիկ, նախորոք արդեն իսկ ինքը ձեքի մեջ տժտժացրած, սենց ասած։ Ավելացնում ենք ֆրի, այսպես, ֆրին լցնեցինք, հետո ավելացնում եմ սոխ, շատ համով ա լինում, շաուրմայի նույն բաներն ա, ուղղակի մսի փոխարեն նրբերշիկ ենք լցնում, կանաչի, նույն ձևով կարող եք տանը անել, շատ հաջող ա լինում, եթե տոլստեղ չունեք չորացնելու, դրեք դուխովկան, կաղամբ, մարինատացված չիլի ծիծաղները, որոնք շատ համով համ են տալի ֆրի հոտ-դոգին, լոլիկ, այսպես, և ավելացնում եմ կետչուպ մայոնեզ, մայոնեզը մեր սովորական մայոնեզ չի, այլ սոուս ա սարքած, մեջը լիքը համով բաներով, շատ համով սոուս ունենք, մենք սովորական ոչ մի բան չենք լցնում վրան, իսկ սա էլ կետչուպն էլ հենց ինքը սովորական կետչուպը չի, կետչուպին էլ մենք լիքը էլի լավ բաներ ենք ավելացնում, որպեսզի համը շատ լավ լինի, այսպես անում եմ ու սկսում եմ փաթաթել, այնքան մեծ ա մի հոգին սա զոռով կուտի, մի կերպ, էսա սիրուն մի հատ այս ծայրերն էլ ուղում ենք, ու սկսում եմ փաթաթելով, պինդ ամուր, սենց պտտելով, գալիս եմ, նայեք, տեսեք, թե ինչ մեծ ֆրի հոտ-դոգ ստացանք, և այս մեծ ֆրի հոտ-դոգը արժի 500 դրամ, վաճառում ենք 500 դրամ, ունենք սանից փոքրիկ վիճակ 300 դրամ, այսպես մեծ կշտացնող, հաստատ մի հոգին սա դժվարությամբ կուտի, էլի, այսպես դնում եմ տոլստերի տակ և թողնելու եմ մի 2-3 րոպե, որպեսզի երկու ուղղություններով էլ չորանա, իսկ եթե դուք էլ եմ կրկնում տանը չունեք այսպիսի հնարավորություն տոլստերնի նկատի ունեմ, կարող եք դնել դուխովկայի մեջ թողեք, թող ինքը չորանա, երկու կողմը այսպես շուռմուռ տվեք և լրիվ պատրաստ կլինի ձեր ֆրի հոտ-դոգը։ Արեք, փորձեք և մեկնաբանություններում կնշեք։ Նրբերշիկը կարող եք օգտագործել կանադական նրբերշիկ, նայած թե մարդ ինչ տեսակի ա սիրում, բայց ֆրի հոտ-դոգի համար ինքը պինդ չոր նրբերշիկ ա, էլի հարկավոր։ Արեք, փորձեք և անպայման մեկնաբանություններում կգրեք, թե ինչ տեսակի ֆրի հոտ-դոգ եք ստացել։ Սիրով ձեզ համար։